Պարոն Չիլինգարյան, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ եկաք տաղավար եւ այսպես մի քանի թեմաների հետ կապված կլսենք ձեր խոսքը։ Տարի սկսվել է եւ Նիկոլ Փաշինյանը շարունակում է իր արշավը հայ առաքելական եկեղեցու դեմ։ Այս մարդու ուզածը ինչ է, ինչի է նա ձգտում եւ ինչպես կբնորոշեք, քանի որ առաջ ենք ունեցել ձեզ հետ խոսելու, ասեց ներողություն է խնդրում Հիսուս Քրիստոսից, Հիսուսի մենակ թողնելու համար։ Այս մարդու մոտ ինչ նշաններ են։ Բարև ձեզ, նախ հարգելի ժողովուրդ, հայեր, շնորհավոր բոլորիս նոր տարին, մի անգամ եւս համբերություն եմ մաղթում մեր լրիվ նահատակ եղբայրների, հարազատների, բարեկամներին, հարազատներին, նաեւ մեր Անժելային, Անժելան էլ հարազատ կորցրեց, ծնող կորցրեց, հիմա գանք մեր խնդիրներին, ուրեմն սենց քանի գնում դաժան է դառնում այս ամեն ինչը մեր այս առօրյա կյանքում։ Ես այն օրը էջում մի բան էի գրել, ահագին արձագանք ունեցավ, գրել էի, որ ինչքան լավ է, որ մեր հարցերը լրիվ լուծված է, մեկ էլ մեր կառավարությունը ամեն կիրակի արդեն որոշած է, որ պետք է գնա ասենք միտեղ պատարականի։ Ոքի իմաստը չեմ հասկանում դրա, ճիշտ է գրել եմ, դե հասկացանք խի եմ գրել, բայց իմաստը չեմ հասկանում, դա ինչ է նշանակում։ Այսինքն պատարակ, որ միջև մի պատարակ չեք արել, կամ որ միջև մի պատարակ չեն արել, սաղ աշխարհը խոսքի հայությունը Կարեն Դեմիրճյանը ասում, կամ Կարեն Դեմիրճյանը պատարակներ չի արել, չի գնացել, չի կազմակերպել, ինչա մենք մեռել ենք, կամ ասենք այն վաղտ մեր այդ զորավարներ, զորականներ, մեր այդ հզոր թագավորները, ասենք եթե չեն արել այդ պատարակը շատ լավ բան է, որ ով որ կիրակի, որ ժամանակ ունի, գնում է լիցքաթափվում է, Աստծու հետ կապվում է, իր խնդիրներով, ու ես դա իմ իմացածն եմ ասում, իհարկե, ինչ-որ բաներ եթե արածալում, սենց թողություն է խնդրում իրա մեջ, պրստում անցնում գնում է նորից շաբաթ շարունակում, այն մի շաբաթ կամ գնում է կամ չէ, բայց ոչ չի նշանակում, որ ասենք խոսքի կարող է, ասենք չգիտեմ, ընդ Էրդողանի կամ ում հետ մի հատ հանդիպում ունենա ու ես մի կիրակի ասենք չգնա, տենց ոնց կլի։ Ոնց կլի, մեկ էլ ասի, դե գիտեք ինչ, հանկարծ այդպես բաները չեն հայտարարում, գնում ես ախպեր ջան, վերկաց գումար գնա քո այդ պատարակն արած են բոլը, եթե դու ասում ես, որ ես էլ չեմ հայտարարելու, որ եկեղեցում եմ լինելու, դե լավ է, օրինակ այս անգամ չեն հայտարարել, տեսակ, մարդիկ քիչ եկան, պլյուս ասենք են կոկորդիլոս թրցնող են տղենենով է, անունը մոռացա, հավաքել էր բերել հիվանդանոցից, կներեք, ես ոնց ասեցի, կոկորդիլոս թրցնող, տենց ինչ-որ մի բան էլ կար, չէ, որ տենց, չէ, տենց ինչ-որ ասում էր թրչնի ձու, ինչ տես բաներ էր ասում, չեմ էլ հիշում, հիմա դա չի խնդիրը, բերել էր հիվանդանոցներից բանից ու ասում են մարդ չենք բերում, արա թողեք էլի տղեկ ջան, արա, դուք անելու բան չունեք, արա, ինչքան եք դուք լավ ապրում, անհոգ ապրում, հարց եմ տալի ձեզ կոնկրետ կամ մեր ժողովրդին, ինչքան եք անհոգ ապրում, որ անկապ միտեղից մի բան եք մոգոնում ու գնում եք, չգիտեմ, ինչ-որ մի բան եք սարքում։ Արա թակավորա ուզում է գնում է, չի ուզում, չի գնում, գնում է թող գնա իր համար, գնա իր ապաշխարանքն անի, ապաշխարանք է դոկոչում, էլի, չգիտեմ, երևի։ Իր այդ մերոնը մերոնվի, էս անի, են անի, գնա իրանց տուն, ինչ եք հետևիցը կպած այդ մարդու մանգալից, այն բոլը ինքն ասում է, էլ չեմ ասելու։ Գարիկ ջան, խես այդ մարդկերանց հավաքել տարել։ Մարդը պարզ ասում է, էլ չեմ ասելու, որ ես ինչ եկեղեցում էլ, խես հիվանդին տարել։ Հիմա որ այդ մարդը այդ ինչ է, բարդացում ստան այդ վիրահատությունը։ Ինչ ես անելու տղա ջան։ Խելոք սիրունատես բարեժպիտ տղա ես երևում։ Այդ մարդու բարեկամների աչքերին ոնց ես դու նայելու։ Վեկալել ես տարել, որ ինչ։ Ասենք եկա անկռիվը սկսեց ընդեղ, ես էլ եկա դուք էլ այդ խեղճ հարիվնից բաժին ընկավ։ Ու հետո մեղքի տակ ընկնենք, ես էլ դու էլ նայել, ինչի հիմար։ Հա թողեք ապրեն այս ժողովուրդները, լիքը պրոբլեմ ունեն։ Ախ չգիտեմ, չեք հասկանում, թե չհասկանալու եք տալի, պրոբլեմներ շատ ունենք։ Թուրքի հետ մենք լիքը պրոբլեմ ունենք, լիքը խնդիր ունենք, ճամփա եք տալի, ապրանք եք բերում, ապրանք եք տանում, տանում եք, բերում եք, ասում եք,
հասկանում ենք այդ ամենը, բայց այդ ամենի թիկունքում ավելի վատ բաներ են ծրագրավորում։ Եթե մեզ սաղ մի հատ մտեք, մի հատ թուրքի գերեզման չկա քանդած, մի հատ այդ ինչ այդ, մի հատ մոլլի բանման չկա քանդած, մի երկու հատ մսկիթ եղել տենց էլ մնում է։ Սաղ քանդել են Հերնանից էլ են արա։ Սաղ նկարներով ցույց են տալ, ենա երեք առաջ օրը մտել են արդեն, նայեք, Պարսկաստան հիմա մտնում են, լրիվ այդ մսկիթները ավերում են։ Ով կարա դա անի։ Մուսուլմանները ռիսկ կանեն, անեն այդպես բան։ Բերած վարձկաններ են, իրանք չեն անի հաստատ։ Բերած վարձկաններ են, ջարդում են, փշրում, ու դե չելերով ով արեց, ինչ արեց, չել բանանում։ Վաղը մյուս օրը ստեղ կլա, վերջացրեք, դե եկեք խելքի տանք իրար կողքի կանգնենք, կարող է մի բանը ստացվի արա։ Խեք մեզ այսքան թերագնահատում, ինձ չէ էլի, մեր ազգին։ Եկեք մտածենք, կարող է մի բան կարանք սարքենք, ինչ-որ մի բանը ստեղծենք, այ ժողովուրդ ջան։ Ինչ է նշանակում, հիմա նայի, ինչ են, Բենթլին ինչեր ազգը։ Բենթլի Սամոն, Կճոյան Սամվել, Բենթլի Սամո, հիմա լսի ապեր, այո ապեր, 30 տարի դու, էդ մարդու թրիտակին, թուրը պաչելով, խաչը պաչելով, չգիտեմ էդ ինչեր եք պաչումը տերանք, Բենթլիներ ես առել, հարստություն ես դիզել, ու գնացել ես, մեկ էլ ուրիշի խաչն ես պաչում արա, ու քեզ աստված ներելու է կամ քո այդ հետիններիդ, ու ձեզ աստված ներելու է դրա համար, կամ ձեզ ուրիշի խաչը պաչողներիդ, ավելի ճիշտ ձեր խաչը պաչողներիդ տան իրա խաչը պաչել տալուց հետո դուք ում եք պետք կլինելու, ով է ձեզ մարդատեղ դնելու, Աստված ձեր վրա բա չի բանանելու, ասա արա շանտեղը 30 տարի խաչ եք պաչել, ուր է այդ խաչը պաչելու, արդյունք ուրա մեկ էլ գնում եք ուրիշ խաչեր եք պաչում արա, ես ոնց է դա լինելու, ախր դրա պատասխանը կարում եք ասեք դուք, մենակ քեչ եմ ասում էլի ընգեր, այդ կողքինների տել եմ ասում, դուք արդեն ձեզ չպահեցիք հոգևորականի նման, որ ձեր տիտղոսով ձեզ դիմենք ախր, հասկանում եք, դրա համար ապեր եմ ասում, որտեղ դուք չկարացիք ձեզ պահեկը տենց, ես միգուցե ներեղություն խնդրեմ տենց որոշեն, եկեղեցական չգիտեմ մեծերից բան, որ ասեն խիպ, սոտակի եկիսկոպոսներ են, ինչ ոնց են դա ասում, դրանցից են միգուցե իրանց պաշտոններով, բայց չէ, իմենը ձեզ, ես ապեր ջան եմ ասում, որտեղ դուք 30 տարի խաչ եք պաչել, այդ խաչի անվան տակ դուք, նու կարող է 28-27, չգիտեմ, համենայն դեպս նույն խաչի մասին է խոսքը, այդ խաչի անվան տակ դուք դարել եք փողատեր, ձեր երեխեքին, որ իրավունք չունեք երեխա ունենակ, դարձրել եք մեծ պաշտոնի տերեր, արել եք ամեն ինչ, ամեն քեֆեր, մեկու ասենք ընդ ձեր տեղակալի թե ում կնգահետ եք կայֆավատ եք արել, մեկդ մի բան, սա այդ ամեն ինչը գրվել է, չէ, լրիվ այդ ամեն ինչը մեզ մատուցում է, չէ, այսօրվա այս լրատվականը, ու այդքանից հետո մեկ էլ գնում եք ուրիշ խաչ եք պաչում, ախր տենք չի, այդ տղայական էլ կա, այդ տերտերական այդ բան հələ ձեր մեջ, բա տղայական արա, հասկացանք կարող է ոչ ենա տղայական, ոչ այդ ուր գնում եք, ոչ հետա տղայական, բայց տղայական բաներ պետք է լինի ախր, Էդի միջև եփ, միջև ինչքան, միջև ուր, եսում եք բանանում, եսում եք բանի տեղ դնում, չուտլի, էշի տեղ դնում, արա, հո չի կարել, կրոնը էլի թողեք, հասկացանք, կարող է որ 15 հատ դուք ասեք բացական թերություն, հաստատ մի 5 հատ ես ավել ձեզանից կասեմ, թերության մասին է խոսքը, Այսօր է, չգիտեմ, յուրախանչյուր տեղ, որտեղ 2 կոպեկ փող է շարժվում, այդքան էլ վրան լրիվ լիքը կա այդ բաները, վերաստու գողական այդ մարմինները, էլի մստուգում են, էլի թերություն են գտնում արա։ Հիմա ոնց կարան, ասենք, 100-ամյա տարիներով եղած ինչ-որ մի կառույց է կոչվում, էլի, այո, մա եկեղեցական կառույց է դա, ինչ տարբերություն, ու այնտեղ վտրուկ սխալ չլի, եկեք, ձեր գործը այն ինչ կարեք, այն ինչ ընդունել եք ձեր նախկիններից, նախնիներ, չգիտեմ, այն ինչ ընդունել եք, էդի պահեք, էդի տվեք ժողովրդին, ասեք ժողովուրդ ջան, լավ չի էլի, всё-таки մոմը պետք չի էլի 60 դրամով ծախենք էժանը, թող 30 դրամ լի, այ ասենք հա, կամ ընդ լիքը բաներ կասենք թաղման արարողությունը պետք չի
20 կամ 50 էլի դրա կեսն էլի, ասենք հա, սենց բաներ կա, իրար հետ պայմանավորվենք անենք, թե չի եկել եկես ինչ եք անում, նորից եմ ասում, կան որոշ բաներ, որ լսել են կակաժներից կպելա, որ սա մի քիչ ժողովուրդ են, միտեղ նեղություն ա տալի, կամ դե ենա ձրյանողներ էլ կա, հարց չկա, օրինակ ես ընկերներ ունեմ, տենց որ առիթ է եղել ասել եմ, ամոթանք են տվել, ասել է ցավը տանեմ, դու մեզ ես ինչ ես ասում, բայց դենց ես ընդհանուր օբշի եմ ասում, հիմա խնդրում եմ այ ղեկավարություն կոչվածներ, դրա վախտը չի, խելքս գլուխները թավակեք, պետության համար մի բան արեք, նոր կրոնը տենանք, որը որից է, կրոնը հենց քանդեցի կես ազգի պետականության լինել չլինելու հարցնա լինելու, նայեք տեսեք ինչ եմ ասում, Եվ այս իրականության մեջ, որ բարեբուն իմաստով տարածաշրջանը ուղղակի գեռացող կացայի մեջ է, Իրանում դեպքերը, որ զարգանում են, բարեբուն իմաստով, որ Ալիևը իր տարեվերջյան ասուլիսի ժամանակ ասաց չկա միջազգային իրավունք, կա ուժի իրավունք, ու Զանգեզուրի միջանցքը ինչ անունով ուզում եք անվանեք, դա այլևս իրողություն է, ինքը այս եկեղեցու դեմ արշավն է սկսել, և կեղծ խաղաղությամբ խոսում եք երակրել, խնդրեմ դե գիտեք ինչ կա, ես այն իմ սկզբի խոսքում ես վերջի խոսքի պատասխանը համարյա տվեցի, համարյա, Ալիևը դե գիտեք ինչ, Թուրքի պարոդը, մեկն ասում է տատնահայ, մեկը մի բան, լրիվ ընդունելի է, հավատալու է, դրանք կլեն, բայց Ալիև ինքը Թուրքի պարոդ է, Թուրքի պարոդեն են մնացած ղեկավարները, ով այսօր մեր այս տարածաշրջանում Հայաստանի գոյությունը չի ուզում լինի, այո, Ալիևը շատ ճիշտ ասում, ուժնացնում իրավունք, դա հայի խոսք է, ուժնացնում իրավունք, այսօր Ալիևը ուժեղա, անելու է ամեն ինչը, որպեսզի Զանգեզուրին տիրանա, որտև ինքը գիտի, եթե ինքը Զանգեզուրին տիրանում է, եթե կարողանում է, ուրեմն նատոն, չերես Թուրքիա, չերես Զանգեզուր, միանում է Ադրբեջանին, Սևեռնի Կովկասով, Թուրքմենստան, Ղազախստան, Կիրգիզստան, Ղրղստան, ընդեղ Աղվանստան, Մոնղոլստան, սաղ Պակիստան խառնում են, ու ընդեղ Հայաստանը դառնում ընդամենը ոտի տակի պոլի շոր, եթե դա լինի, բայց ձեզ այստեղ ես մի բան ասեմ, այստեղ ռուսն էլ իր գործոնը կունենա, չի կարա չունենա, որովհետև այս ամեն ինչը ավելի շատ բանա ռուսի դեմ հարցակում, քան հենց Հայաստան, որովհետև Հայաստանը եթե Ռուսաստանից կտրեցին, կարողացան այս գելու գազանները, այս հմիկվա մեր այս երևացով, Հայաստանը եթե կարողացան կտրեն ռուսից, այսինքն Իրան, այդ Զանգեզուրյան այդ հատված, եթե կարողացան կտրեն, ուրեմն նշանակում է Ռուսաստանի համար արդեն դաժան պատկեր է ստեղծվում, ու Ռուսաստանից թվում է, ես իմ գեղից եկած հալիս, որ այդքանը գիտեմ, այն ռսի գելու գազաններն էլ գիտեն, ու նրանք չեն թողի, հաստատ չեն թողի, ստեղ ով կլի, ինչքան կլի, ոնց կանի, չեն թողի, դա մի քիչ լուրջ հարց է, Ալիևի ասելով այնքան էլ չի, բայց Ալիևը ասում է իր սրտինը, նա ոնց մտածում է, անենց էլ ասում է, ես ստեղ ինչ մնաց թազա հավեր են եկել, երկաթի ձվեր են ածում բանման, դրանք չկան, երեխեք չկան, կա Թուրքիա, կա Ադրբեջան, դա մի մոտիվն է, որ, հետո կա Իսրայել, որտեղ ստեղ հին ազգերի հետ կա մի հատ Իրան, կա Իսրայել, կա Հայաստան, համենայն դեպս ստեղ ես արանքում, արաբների բանի մասով էլ կա, որ ասենք այս ժողովուրդը այսօրվա Իսրայել կոչվածին համարյա տեղ չեն տալ իրանց մեջ, նա էլ իրարով կրվցնելով, երկու կրոններ իրար հետ կրվցնելով, իրա բաժինը ուզում է մեծացնի,
ու նաև այստեղ շատ կարևոր է, որ ուզում է հայի պատմությունը վերացնի, որ այն հայի պատմական այն ամեն ինչը որ կա, վերցնի իր վրա։ Ստե մենակ հողի խնդիրը չի։ Ստե կա եկեղեցիների, կա պատմության, կա դիցաբանության, կա սենց հարցեր, որ Իսրայելը ուզում է այդ ամեն ինչը իր համար վերականգնի, համենայն դեպս այսօր նաև մեր հայերի հաշվին։ Դրա համար այսօր այդ գործնեությունը արվում է։ Իսկ դա եթե արվեց, արդեն այնտեղ գլուխ է բարձրացնում ՆԱՏՕ-ն Թուրքիայի հետ, որ Թուրքիան բոլորս գիտենք, որ ՆԱՏՕ-ի չակուճն է, ամենահզոր զինված բանակն է, միանում են Ադրբեջանն ու այդ հարցերը հեշտ լուծում են նաև Ռուսաստանը, որտեղ այնտեղ Ռուսաստանն է, այնտեղ Սևերնի թուրքալեզու, Սևերնի Կովկաս թուրքալեզու ժողովուրդն են, այնտեղ որ գնում են մինչև Տաջիկստան հասնում են դրա այդ ներքևը սաղ այդ մոնղոլ թաթարական բաներն են, որ ասենք ընդ լիքը կան, մի հատ ալելու են կանչում ու արդեն այդ Ռուսաստանի այս ներքևի մասը լրիվ ոտի են հելնեմ միթոմ տենց մուսուլմաններ ու Ռուսաստանը հերնել անեցում։ Դա մի քիչ դաժան ու մեծ խնդիր է։ Այդ ամեն ինչը գրված է Զանգեզուրի ոտին։ Եթե Զանգեզուրը արվեց, այդքան բաները արվելու է։ Չգիտեմ ով կտուժի, ինչքան կտուժի, դա ես դրա մասնագետը չեմ, բայց այն ինչ պատմությունից, այն ինչ ասենք այս ամեն ինչը տենալուց, այն ինչ ասենք լսելուց, ասելուց, խոսալուց, եզրակացություններ անելուց, հիմնական եզրակացությունս ես ասեցի։ Են ավել պակաս չեն թրլո խոսող են զոմբիներ կան նրանք հեչ, բայց նորմալ մարդիկ կանգնեք կլեք KP-շնիկնի, թե չգիտեմ ով կլեք, եթե ինչ-որ մի բան են չեմ ասում, ոչ թե նենց լկստված են, որ ձեր պապայ մամայի հետ եք խոսում, թե չէ, տենց չէ։ Սիրուն մարդավարի կանգնեք խոսացեք, ասեք չլինգան սերան, ես ինչը ճիշտ ասեցիր, ես ինչը սխալ ասեցիր։ Ոչ թե նենց են հռկոպալի ձեր վարիանտները չլի էլի։ Վերլուծեք տենանք ես ինչ արա, ամոթ է, ժողովուրդ են կա, հին հնուծեկած ժողովուրդ են կարա, վերացնում եք արա, պատմության մեջ, ասենք մենք հեչ, մենք ով ենք, դուք եք, այսօր դուք եք, որտև դուք ինչ-որ մի բան արիք երևաց, այդ երևացածի տերը դուք եք, դուք ինչ երեսով եք նայելու ես ժողովորդին, կամ ասենք պատմության հետ, չգիտեմ, ոնց եք նայելու, մտածում եք թե չէ, ստե մենակ մի մարդու մեղքը չի, կամ ինչ եք ասում ավտոյի համարները փոխեցին, դել հիշեցի անկապ, չգիտեմ, հիշեցի, Սերժ Սարգսյան, այդ ինչ ես կասում ար, նախնա սսչինա ույա, պետ համարանիշա, անգլերեն բարերեն, հետո ես ինչեր եք ասում ար, ես եք սենց ասում ար, կամ 8 տարի քշեցիք, հետո հիշեցիք, որ Սերժ Սարգսյանա գրած ձեր ավտոյի վրա, Փաշինյան, արա, խեք տենց բաներ անում։ Եվ մենք գիտենք, որ մեր գործընկերներից Նարեկ Սամսոնյանը հացադուլ է հայտարարել և երեք փաստաբանը ասած վերջինիս տեղափոխել են խիստ պատժիչ կարծր։ Սա անտանելի պայմանների մասին է խոսքը, այս պլանները նստած են ըստ Ալի Սիմոնյանի նավոտով, այսպես ասենք, որովհետև ինքը առաջինը վիրավորել էր տղաներին, ըստ ստացել պատասխանը և արդյունքում իրենք ևս 3 ամիս նստելու են, իսկ իրենց հերթին Նարեկը Սամսոնյան հացադուլ է հայտարարել։ Ժողովուրդ ջան, ուրեմն ստեղ կլի Ալեն Սիմոնյան, կլի Պողոս Պետրոսյան, դեզդեն լրիվ այդ մարդիկ ծառայում են մի ուժի, մի KP-ի։ Անուններով չասենք, որտեղ լրիվն էլ նույնն են։ Այդքան ինչ ես կարա հիշես, 5 հոգի են, 10 հոգի են, թե 15-20 հոգի են, չգիտեմ։ Համենայն դեպս այդ մարդիկ ենքան ուժեղ են, որ պահում են իրանց խոսքը, որ պահում են միջազգային նացիաներում միթում Հայաստանը ամենա ոնց է կոչվում, ժողովրդավարական բաստիոնի բարձրունքին է գտնվում, ու կարամ են անեն։ Ես սա առաջ անգամ ինձ թույլ տվեք ասեմ, ընդդիմությունը մեր պարապությանը մատնված։ Ներողություն եմ խնդրում, որովհետև ես միշտ լինում եմ, ինձ տենում են, խոսում ենք, ինչ-որ մի բան քննարկում ենք, կնշի, որ ես հերվից եմ սա ասում, բայց այս պահին ընդդիմությունը չգիտեմ խի, այն ոնց ասած էշիականջում ոնց որ քնած լինենք,
Ես ինձ էլ եմ ասում, ճիշտ է, ես որևիցե քաղաքական ուժի կողմից հանդես չեմ գալի, հարգելով իմ կազմակերպության ֆիդայիներ անունը, որտեղ չէ ուզի այդ անունը պախարակեն, կեղտոտեն, անցնեն, կլի ով ուզում ա լինի, դա մի քիչ սուրբ անուն է, ես այդ անվան հետ կապված ծրագրեր ունեմ, բայց մեր ընդդիմությունը երեխեք ջան, մի քիչ քնած է, մենք մի քիչ գործ չենք անում։ Այո, իհարկե շատ վատ է, այդ սրբազանները սկսած գործնեությունից իրանցից։ Ես եղել եմ անընդհատ, երևի լրատվականներից հիշում եք, այդ մարդկանց հանդիպել եմ ամեն երեկոյան այդ Սևան Կիրանց Երևան տրասի վրա ամեն երեկո հանդիպել եմ, խոսեցել եմ, վերջին բաժակ ջուր ենք խմել իրար հետ, բանման հարցը դա չի, եկանք ստեղծանք 100,000 մարդու բանը ստեղծվեց, տենց բան չէր եղել պատմության մեջ, ուղարկեցին քնելու, որ հանգստանան, որ վաղը գան, արա 10 օր չեք հանգստացել, այդ մի օրը պետք է հանգստանայի կարա։ Դրանից հետո մի անգամ քայլեցինք, այն Ալենի մամայի մատի այդ պարունակությունն էլ նվերը ստացանք ու էլի գնացինք տներով։ Հիմա այս կալանքների հետ կապված է, Հիմա դե էդ եմ ասում, այս ամեն ինչի հետևում լինելու է արդեն դրանք, որովհետև այդ մարդիկ գիտեք ինչ, պորտկումներ կա, որ չես կարում պահես։ Այդ մարդիկ իրանց պորտկումը ցույց են տալի, բայց ընդհանուր ընդդիմությունը այնքան բաժան արած է, այնքան, որ ամենքը մեկին տիրություն անելով, սաղ հարանվում է ու սաղ ընդդիմությունը դառնում է կներեք չուտլի զրո։ Կան մարդիկ կան, կազմակերպությունները կան, բայց սրանք իրանց մուտի լովկեկով ենքան ուժեղ են, սաղ են խառնում են իրար։ Նաև դա է։ Դե գիտեք ինչ նորից եմ ասում, այնքան ուժեղ են, դուք պատկերացրեք, իրանց իրար հետ են խառնում, արդեն սրանք չեն երևում, էլ ԿՊ-ն ընդդիմության խոսքի մեջ չկա, կա ասենք Ռոբերտ Քոչարյան, կա Դաշնակցություն, կա Սերժ Սարգսյան, կա ընդեմ երկու հատ թազա, հին կազմակերպություններ, ասենք չգիտես, սաղ ոնց որ մերես բանը ընդդիմություն կոչվածին, սաղ իրար դեմ են հանում մեկ-մեկ, ու նաև կան այդ արանքներում ճանաչված մարդիկ, որ նրանք էլ են դա անում։ Ես չեմ հասկանում, կան մարդիկ, որ լիքը պրասմոտրնի ունեն, դես ունեն, դեն ունեն, ու իմ ես ասած իրանք էլ են անում, կոպտելով նաև Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն գիտեք ինչ, ոնց որ պայմանավորված էլի, Նիկոլ Փաշինյանն ասի դե գնացեք երկու խոսք էլ ինձ ասեք, բայց նրանց լրիվին էլ քրփեք թող իրար հետ հակնեն։ Այդ այնս տհաճ բաներ կա, որը որ չի ընդունում։ Մի քիչ աշխատանք անում է այս մեր ձևով այս տղեն, Սամվել Կարապետյանի դուրս գալը, չեմ ասում հանողներին ողջունում եմ, դուրս գալը ողջունում եմ, անձամբ ես ուրախ եմ, այդ մարդիկ վիզ դրած գործ են անում, բայց դե այդ մարդկերանց մեջ լիքը խամություն կա, խամ մի քիչ գործ են անում, ճիշտ է մարդկային բանը հավաքել են տենց բազան, բայց հլա են չի, այո թողը տենց շարունակեն, շատ լավ է, հիմա ես չգիտեմ կոնկրետ Սամվել Կարապետյանի դիրքորոշումը ինքը կուզի մնա Հայաստան, չի ուզի մնա Հայաստան, դա անձամբ ես հաշվում եմ երկրորդական, ես ավելի ճիշտ հաշվում եմ իր այդ մարդկային բազան, որ մարդավարի կանգնեցին իր կողքին, ոչ թե 30 տարի լափեցին, խաչն ու չգիտեմ ինչը համբուրեցին ու դավաճանեցին, Սամվել Կարապետյանի կողքին լիքը կանգնողներ կան, են Դավիթ Ղազինյանը, մեկելա մյուսը, հիմա հաստատ է Դավիթ Ղազինյանին 1000 բան առաջարկած կլինեն, բայց այն մարդը անսասան կանգնած է իր քանի տարվա ղեկավարի կողքին, որի համար ես իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում ու թող տղեկ հավաքվեն։ Ճիշտ է, այնց ինձ էլ են ասել արի միացի, բայց ասում միացած եմ ես էլ, ասենք մի հատ անուն գրեմ հետո։ Թողեք իմ ֆիդայիներ կազմակերպությունը հանգիստ մնա։ Ես ինի որտե բան կա, ես ընդեղ եմ, էլի օպոզիցիա։ Այ իշխանականների մեջ տենալուց ինձ ասեք ես ինչ ես անում, բայց որտեղ օպոզիցիա կա, ես ընդեղ եմ, էլի։